Երևանի պետական համալսարանի բակում երկու սերունդների հանդիպումն է։ Մեկի ձեռքին ավարտական դիպլոմը, մյուսի ձեռքին ուսանող դառնալու ուղեգիրը։ Նախաքննական լարվածություն դեռ կա, դիմորդների մոտավոր թիվը ևս։ Առաջին փուլով մենք ունեցել ենք 2996 դիմորդ, այս երկրորդ փուլը արդեն սկսել ենք եւ 25 դիմորդ երեքվա դրությամբ ավելացել։ Մտածում ենք, որ 3300-ի կարգի կունենանք, դա նորմալ է, բոլոր տարիների հետ համեմատած դա ոնց որ մեր սպասելիք թիվն է։ Ինչպես նախորդ տարի, այս տարի ևս ֆավորիտ ֆակուլտետները նույնն են՝ ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի, եվրոպական լեզուների եւ հաղորդակցության, իրավաբանության, միջազգային հարաբերությունների, ժուռնալիստիկայի եւ այլ ֆակուլտետներ։ Դիմորդների թիվը բարձր է, սահմանված տեղերը ավելի քիչ։ 300-ից ավել դիմորդներ ունենք։ Կոնկրետ թե ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկայում, թե իրավագիտությունում 300-ից ավել դիմորդներ են։ Իրավագիտությունում 140 տեղ ունենք, 300-ից ավել դիմորդ, ինֆորմատիկա եւ կիրառական մաթեմատիկայում ունենք 216 տեղ, էլի 350-ից ավել դիմորդ, էլի։ Այսինքն մրցույթը թեթև չի լինի։ Նախորդ տարվա համեմատ այս տարի դիմորդների թիվն ավելի քիչ է։ Տարբեր է նաև քննական համակարգը։ 2020 թվականին COVID-ի քննությունները դարձրեց 1-ը, այս տարի 2-ն են։ 2021 թվականին ևս դիմորդն ունի միայն 1 ֆակուլտետ նշելու հնարավորություն։ Կոնկրետ տվյալ մասնագիտությամբ դիմող դիմորդներ իրենք իրենց մեջ են պայքարում։ Այս նախկինում ինչ էր կատարվում։ Իրավագիտությունից, միջազգային հարաբերություններից բարձր միավորներով դիմորդները դուրս էին մնում եւ ներքևում նշում էին պատմություն, գալիս էին այն ցածր միավոր ստացողը, ով ուզում էր դառնալ պատմաբան, ինքը դուրս է մղվում մրցույթից, եւ իրավաբանը, որ չէր ուզում պատմաբան, ուղղակի նշել էր եւ ինքն էր չի ուզում եւ դասի չի գնում, ստացվեց, որ այն երեխան չդարձավ պատմաբան։ Երևանի պետական համալսարանի բակում նախաքննական դրամադրություն է։ Դիմորդները պատրաստվում են անգլերենի բանավոր քննությանը, հուզված են, բայց մեծ ակնկալիքներով։ Սկզբից շատ եմ սիրել անգլերենը, հենց դպրոցում տենց պարապում էի, հետո ծնողներս խորհուրդը, տենց բարեկամներիս խորհուրդը շատ օգնեց ու տենց հստակ էլի դարձավ այս մասնագիտությունը իմ համար։ Միշտ լսել եմ, որ համալսարանական կյանքը ամենալավ կյանքն է։ Սպասում եմ այդ ամենալավ կյանքին։ Մի փոքր հարվածությունն է, բայց ընդհանուր առմամբ մի քիչ հանգիստ եմ ավելի, քան գրավորի ժամանակ էր։ Ուզում եմ գիտելիքներս ավելացնել լեզուների հետ կապված, կարծում եմ, որ նաև կընտրեմ այլ լեզուներ, երևի թե իսպաներեն։ Շատ լավ ակնկալիքներ ունեմ ու վստահ եմ, որ ընդունվելով այս համալսարան կարող եմ իմ բոլոր երազանքները իրականացնել։ Դիմորդների շարքում նաև Արցախցի Մանուշն է, Մարտունու շրջանից եկել է Երևան քննություններին մասնակցելու համար։ Հենց պետական, դրա համար, քանի որ մեր մայր բուհն է, այստեղից ակնկալիքները ավելի մեծ են, այստեղ հնարավորությունների, գիտելիքների անսպառ աղբյուրների դաշտ է, ու հուսով եմ ուսանողական կյանքում կկարողանամ լավագույնս դրսևորվել եւ լավ մասնագետ դառնալ։ Ակնկալում եմ հետաքրքիր, արկածաշատ ուսանողական տարիներ, բացի դրանից նաեւ ուսումարտասահմանում, ինչու՞ չէ։ Միանշանակ Հայաստան եւ Արցախ։ Մի քանի ֆակուլտետների ակտիվությանը զուգահեռ անտեսված ֆակուլտետներն ու բաժինները կրկին նույնն են, ցավոք նաև կարևոր եւ արդիական մասնագիտությունների շարքում։ Աստվածաբանության ֆակուլտետում մենք ունեինք եկեղեցաբանություն, որը ժամանակի ընթացքում փակեցինք, որովհետեւ չէր հավաքվում դիմորդ, եւ բացեցինք կրոնագիտություն, բայց ցավոք սրտի այսօր էլի նույն պատկերն է։ Միջկային ռեակտորների ֆիզիկա եւ նանոֆիզիկա ունենք, որոնք այսօրադրությամբ պահանջված մասնագիտություններ են, ուղղակի չունենք դիմորդ։ Ի դեպ, Երևանի պետական համալսարանում վտանգված բաժինների կողքին կան նաև նոր եւ արդիական կրթական ծրագրեր։ Արհեստական բանականություն, հա, այսօր ամբողջ աշխարհում դա ընդունված եւ արդիական մասնագիտություն է, դա մենք բացել ենք ֆիզիկայի ֆակուլտետում եւ այս տարի նոր ենք բացել եւ հատկացված տեղերից շատ դիմորդ ունենք։ Դիմորդների ընդհանուր պատկերը բարձ կլինի առաջիկայում, երկրորդ փուլի քննությունների ավարտից հետո։ Դիմորդների հետ բարձ այս փուլն անցնում են նաև ծնողները։ Անկեղծ ասած, վարձը գլոբալ որ վերցնենք, այսօր Հայաստանի համար չի ասի բոլորին մատչելի է, բայց ծնողը դա այն երևույթն է, որ ամեն ինչ անում է իր երեխայի համար։ Առաջնահերթ ես այսօր դնում եմ երեխայի ուսումը, բարձի հարցներ կլուծենք, չգիտեմ։ Իսկ հիմա ուշադրություն, հատկապես դիմորդների համար, ովքեր ընդունելության օնլայն հայտում չեն լրացրել ավարտական վկայականի տվյալները։
դիմում հայտը լրացնելուց իրենք նշել են, որ դեռ չունեն ավարտական փաստաթուղթ։ Հիմա հուլիսի 2-ից մինչև հուլիսի 12-ը, հուլիսի 12-ին մինչև ժամը 18:00 համակարգը բաց է լինելու եւ իրենք իրենց նույն դիմում հայտ պետք է մուտք գործեն եւ այդ հատվածը լրացնեն։ Եթե այդ գործընթացը չարեցին, անկախ միավորի արդյունքից, ուզում եք 20-ը լինի, դիմորդը դուրս է մնալու համակարգից, մրցույթից դուրս է մնալու։ Մի քանի օր եւ դիմորդները մուտք կգործեն կյանքի նոր փուլ, թվում է առաջին դժվար քայլն ընդունվելն է, բայց իրականում ավելի կարևոր է ուսանողական կյանքի ամեն օրը գիտելիքահեն դարձնելն ու համալսարանական կյանքը նպատակային օգտագործելը։ Աննա Գարեգինյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթվում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։